Ինչպիսին է եղել վերաբերմունքը վերջին 3 տարիների կառավարության ջրային կոմիտեի նկատմամբ մեկ ստատիստիկա։ Առաջին տնօրենը ջրային կոմիտեի նախագահ նշանակվել է 2018-ի հուլիսին, փետրվարին արդեն մի քանի ամիս հետո Ինեսա Գաբայան ազատվել է աշխատանքից։ Մյուս տնօրենը 2019-ի մարտին նշանակվել է, 2020-ի փետրվարին Վարդան Մելքոնյանն ազատվել է աշխատանքից, 2020-ի փետրվարի 6-ից Կարեն Սարգսյանը զբաղեցնում է այդ պաշտոնը։ Կարեն Սարգսյանը այնքանով է առնչվել ջրային կոմիտեի համակարգին, որ 2019-ի ապրիլին առաջին անգամ ջոյի փոխտնօրեն է դարձել, ապրիլի 1-ից մինչև մայիս աշխատել է փոխտնօրեն, մայիսից մի քանի ամիս աշխատել է Գեղարքունիքի ջոյի տնօրեն և նշանակվել այս պաշտոնին։ Այսպիսի վերաբերմունք է կառավարությանը ջրային կոմիտեի նկատմամբ։ Պարոն Սարգսյան, մի բան հարցնեմ։ Դուք հսկայական հիմա համակարգի տնօրենակ չեմ վիճարկում, ինչպես եք ղեկավարում համակարգը։ Ձեզ որ մնալ, մի ամբողջ մարզի ջոյի փոխտնօրեն կնշանակեիք որևէ մեկին, որ ոռոգման համակարգի հետ որևէ առնչություն, չեմ ասում իրենց այգին ջրել չջրել, չի ունեցել։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, նախ ասեմ ձեզ, այնտեղ մեկ բան բաց թողեցիք, ես նաև այդ ժամանակահատվածում աշխատել եմ մելիորացիա փակբաժնի տիրական ընկերության գործադիր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, այո, կնշանակի, ու նաև ես հիմա մի քանի ցուցանիշներ կասեմ իմ աշխատած ժամանակահատվածի մասով, որպեսզի նման հեգրանքով չմոտենաք մեր նշանակումներին, պարոն Մանուկյան։ Ուրեմն նախորդ տարի մենք կազմակերպել ենք այնպիսի աշխատանք, որ ունեցել են 40 միլիոն խորանարդ մետր ջրի կորուստների նվազեցում։ Պլանավորված 13.5 միլիարդ դրամը, որ պլանավորվել էր, որպեսզի այդ տարվա ընթացքում պետք է ծախսվեր և կազմակերպեր ոռոգում, ունեցել ենք խնայողություն 27 միլիարդ դրամի։ Դրա հետ մեկտեղ, պարոն Մանուկյան, մեր կրեդիտորական պարտքը ևս նվազել է 90 միլիոն դրամով։ Եթե ես ցուցանիշները ձեզ որևէ բան ասում է, ուրեմն կնշանակեի, եթե չի ասում, ուրեմն թող մնա ձեր խեղճին։ Շնորհակալություն։ Արձագանք։ Համարանքով չէ վերաբերում ձեր պաշտոնին, Քավլիչ պարոն Սարգսյան, ուղղակի հարցը կրկնում եմ, որ Հայաստանում շատ հաճախ ԱԱՑՊ-ի բան, այդպես շապաթում եք, երբ որ տնօրեն են փոխում, ջրային կոմիտեի նկատմամբ վերաբերմունքը այդպիսին է եղել։ Պարբերաբար այդպիսին, և սա միայն ջրային կոմիտեի մասին խոսքը չի, տարբեր գերատեսչությունների նկատմամբ, ու հատկանշական է, 3 տարի շարունակ ջրային կոմիտեի նախագահը փոխվում է գարնանային գյուղատեսական աշխատանքների նախորյակին։ 3 տարի շարունակ գալիս է լրիվ նոր մարդ, նոր ոլորտ տիրապետելու, նոր ոլորտում միջամուխ լինելու։ Եվ մի հարց էլ, երկար եք պաշտոնավարելու, որովհետև խոսակցություն կա, որ տեղափոխվել եք մարզպետի պաշտոն։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, նախ ասեմ ձեզ, այն ձեր պրոֆեսիոնալները, ում որ դուք միշտ դիտարկում էիք, ուրեմն ես նախորդ տարի նշանակվելուց հետո Հայաստանի Հանրապետության մարզեր այցելել եմ գրեթե 50-ից 60 անգամ, ու ամեն անգամ բոլոր այն խոշոր վթարներին տեղում ուսումնասիրել եմ և լուծում եմ առաջարկել, ծանոթ եմ բոլոր խնդիրներին, գրեթե բոլոր համակարգում ունեցած բոլոր խնդիրներին, իմ առաջարկությունները, իմ լուծման տարբերակները ևս ընդունվել են և այդ տեսքով այդ լուծումները տրվել են և ունեցել ենք այսպիսի ցուցանիշներ։ Դրա համար ինձ թվում է, եթե այն մարդը, ում որ որևէ մի պաշտոն վստահել են, նման ձևով մոտենա, նման պատասխանատու ձևով մոտենա իր աշխատանքին, ինձ թվում է դա ընդհանրապես խոչընդոտ չի, թե այդ մարդը որ ոլորտից, որ ոլորտ է տեղափոխվում։ Հիմա երկրորդ հարցին պաշտոնի հետ կապված, ոնց կորոշի մեր ղեկավարը։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Լիլիթ Գալստյան։ Պարոն Սարգսյան, ձեզ երկու հարց ունեմ։ Արդյոք կատարվել է և երբ է կատարվել ջրահավաք ավազանի կենսապաշարների հաշվառում և ուսումնասիրություն, գնահատվել է արդյոք ջրարի ազդեցությունը, բնապահպանական ազդեցությունը, այդ գնահատականը ունենք թե ոչ, և երկրորդ հարցը, էներգիայի վաճառքից ստացված շահույթի համար ինչպիսի ծախսման ուղություններ են հաստատվել։
Շնորհակալություն ասեմ ձեզ, որ ոչ իրոք վերջի տարիներին ոչ մի անգամ, այսինքն 2000, եթե չեմ սխալվում, 7 թվականից հետո, իհարկե թիվը կարող է սխալվում, 7 կամ 4 թվականից հետո ոչ մի անգամ չի ուսումնասիրվել ու ամբողջական ոչ մի նման տվյալներ չի եղել, մենք նոր նախաձեռնում ենք, որպեսզի կարողանանք իհարկե շրջակայքի մեր գործընկերներն են կազմակերպում, որպեսզի ունենանք այդ նմանատիպ տվյալներ։ Երկրորդ հարցի հետ կապված ես արդեն ասացի, որ այդ գումարների հավաքագրումից հետո կառավարության որոշման նախագիծ կշրջանառենք եւ այդ գումարները կուղենք ռոկման համակարգի բարելավման արդիականացման ուղղությամբ։ Շնորհակալություն։ Խնդրեմ արձագանք։ Շատ լավ, իմ ըստ էության իմ երկու հարցեր դեռ չփարատվեցին, իսկ առաջին հարցը, որը վերաբերում էր բնապահպանական ազդեցությանը եւ ազդեցության գնահատականին, այլ ավելի խորացրեց իմ տագնապը Սևանի եւ ամբողջ միջավայրի նկատմամբ, Սևանը պետք չի ավելորդ գնահատականներ հնչեցնել, նորություն ասած չեմ լինի, Սևանի բացառիկ նշանակությունը, ռազմավարական նշանակությունը եւ հատկապես այս օրերին էներգետիկ անվտանգության եւ բնապահպանության կոնտեքստում շատ ցավալի մի բանի մասին ասացիք, ինչի մասին իհարկե ես գիտեի, նույնքան այսպես հուսահատեցնող էր երկրորդ հարցի պատասխանը, որովհետեւ մենք արդեն ունենք նախադեպը, երբ որ 18 թվականին այդ նույն արտաբյուջետային միջոցները անհայտ ուղղությամբ են ծախսվել եւ ժողովրդավարության մասին անդադար տարփողող այս իշխանությունները այդպես էլ հանրային հաշվետվություն չտվեցին, թե ինչ ուղղությամբ կատարվեցին ծախսերը։ Եվ ես հասկանում եմ հիմա այլ ավելի եւ հնչեցնում եմ նաեւ մեր հանրության համար, որ բնապահպանական մի շարք կազմակերպությունների կողմից հնչեցնող տագնապը այս ուղղությամբ որքան տեղին է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, նախ ձեր անհանգստանալու ինչ թվում այդքան էլ տեղին չի, որովհետև ես արդեն իսկ ասացի, որ մենք ունենք ջրամբարաշինության ծրագիր եւ այդ ծրագրով մենք կարողանալու ենք Սևանի ջրառը ընդհանրապես բացառել։ Իհարկե, երբ որ ամբողջական այդ ծրագիրը կիրականացնենք, բոլորս շատ լավ գիտենք, որ ջրամբար կառուցելը դա 1 տարվա կամ 2 տարվա խնդիր չի։ Մենակ նախահաշվային փաստաթղթերի ձեռքբերում եւ տեխնիկատնտեսական առաջարկ կազմելու ապա փաստաթղթերը կազմեմ 1.5-ից 2 տարի, եթե դուք մտածում եք, որ մենք 1 տարում կամ 2 տարում արդեն պետք է ջրամբար կառուցենք եւ հիմա այդ հարցը չանրադառնանք, հարցին չանրադառնանք եւ Սևանի ջրառ չիրականացնենք, չէ, սխալվում եք։ Եվ այստեղ ես, եթե ուշադիր լինեիք, ես այստեղ ասացի, որ օրենքի նախագծում ամրագրվել է, որ բյուջետային համակարգի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն գումարները կուտակվեն ջրային կոմիտեի անունով բացվող դեպոզիտ հաշվում եւ օրենքը գործելու է մինչեւ արտաբյուջետային հաշվի միջոցների սպառումը մինչեւ 2022 թվականի ֆինանսական տարվա ավարտը ներողություն եմ խնդրում, սկզբնամասում եմ տալիս, որ նպատակային նշանակության, դրա նպատակներն էլ ես հնչեցրեցի, թե որ ուղղությամբ վրա ենք ծախսելու այդ գումարները։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, հարց ու պատասխանի համար նախատեսված 20 րոպեն լրացավ, առաջարկում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այժմ մտքերի փոխանակության հատվածն է, մտքերի փոխանակության համար առաջարկում եմ հերթագրում։